FreeSoft ստերիլ աղաջրային լուծույթ նախատեսված է ամբողջ ընտանիքի համար սկսած նորածնային տարիքից։ FreeSoft կաթիլները լայնորեն կիրառվում են քթի եւ աչքերի ամենօրյա հիգիենիկ լվացումների համար։ Elroom-ի գործընկերն է Միլի Մարեցի խանութ սրահը։ Novothein Ultra աչքի խոնավեցնող եւ հանգստացնող կաթիլներ, չի պարունակում վնասակար կոնսերվանտներ, առկա է բոլոր դեղատներում։ Ողջույն սիրելի հետևորդներ, դուք Elroom-ում եք։ Գիտեք, որ մարտի 8-ից ապրիլի 7-ը հետաքրքիր ու շատ ճշգրիտ խորագիր ենք մենք ընտրել կանայք, որ փոխում են աշխարհը։ Մեզ միշտ թվում է, որ կանայք, որ փոխում են աշխարհը, պիտի անպայման գոնե մեկ անգամ տիեզերքում եղած լինեն կամ ինչ-որ հայտնագործություն արած լինեն մարդկության պատմության համար։ Այնինչ յուրաքանչյուր կին, եթե ունի երազանքներ, նպատակներ, եթե գիտի այն ճանապարհը ինչպես դրանք իրականացնել, կարողանում է իրականում իր կյանքը, իրեն շրջապատող մարդկանց կյանքն ավելի լավը դարձնել, ուրեմն կարողանում է նաև իսկապես փոխել աշխարհը։ Գիտեք, որ մենք առիթ ունենում ենք նաև հեռավար կապով օվկիանոսից այն կողմ մեր հետաքրքիր տարբերվող հայրենակիցների, հայերի, հայուհիների հետ այս ընթացքում զրուցել, ովքեր կարողացել են իրենց տեսակով, իրենց կենսագրությամբ իսկապես կարողանալ ձևակերպել երազանքները, դարձնել նպատակներ ու գնալ այդ ուղղությամբ, հանդարտ ու հստակ քայլերով մարդկանց ավելի երջանիկ դարձնել։ Գիտեք, կանանց երջանիկ դարձնելը տպավորություն է, որ հեշտ է ինչ-որ պահի, իսկ երբեմն դու հասկանում ես, որ այնքան էլ հեշտ չի։ Բայց կան հստակ ուղղություններ, օրինակ, երբ հնարավորություն են տալիս քեզ հիանալ քեզնով հայելու առաջ, սա նշանակում է, որ իրականում քեզ կարողանում են երջանիկ դարձնել։ Այս պահին ուզում եմ ձեր անունից Elroom-ում մեծ սիրով ողջունել Կալիֆոռնիայի լիցենզավորված էսթետ կոսմետոլոգ Մարինե Հակոբյանին։ Մարինե, շատ շնորհակալ եմ ու շատ ուրախ եմ, որ առիթ ունեցանք ծանոթանալ, իրականում այսպես համբերատար, հանդարտ, ձեր կարծես բնավորությունը եւ գեղեցիկ ժպիտը, ես վստահ եմ, որ շատ մարդկանց հենց առաջին հանդիպման ժամանակ վստահություն ներշնչում եք։ Բարև ձեզ Լիլիթ ջան, շնորհակալ եմ ձեր Elroom հրավերքի համար։ Առիթից օգտվելով կուզեմ շնորհավորել մեր հայ կանանց ու մայրերի մեկամսյակը, ցանկանամ ամենակարևորը առողջություն եւ այն ոգով, որ մեզ կրթել դաստիարակել են, շարունակեն։ Նախնական մեր զրույցի ժամանակ շատ հաճելի էր ինձ, ես գիտեմ, որ շատ վաղուց չեք, որ նահանգներում եք, բայց դուք այնքան մեծ հպարտությամբ ու սիրով խոսում էիք նաև Հայաստանում ձեր հենց առաջին մասնագիտության մասին, ձեր թույլտվությամբ սկսենք սկզբից, Հայաստանում եք ծնվել։ Այո, ծնվել եմ Հայաստանում, Արտիկի տարածաշրջանի Հառիջ գյուղում, առաջին մասնագիտությամբ սննդամթերքի փորձագետ։ Նաև 11 տարի աշխատել եք Հայաստանի Ագրարային համալսարանում որպես լաբորանտ, նաև լաբորատոր աշխատանքների դասախոս, կաթի եւ կաթնամթերքի բաժնում այս ուղղությամբ բավական մեծ փորձաքննություններ եք անցկացրել եւ ես գիտեմ, որ այս ոլորտը սիրել եք։ Ինչպես եղավ, որ հենց այս ուղղությամբ որոշեցիք այս մասնագիտությունն ընտրել։ Դեռ մանկուց հետաքրքրություններ ունեցել եմ սնունդի հանդեպ, հիշում եմ, երբ փոքր էինք, մայրիկս ինչ-որ բաներ պահածոյացնում, միշտ ուսումնասիրել եմ, որ տարայի հատակին ինչ-որ բաներ չլինեն, պղպջակներ չլինեն մեջը, մանկուց հետաքրքրություն ունեցել եմ, բայց չէի մտածել, որ հենց կգնամ այդ ուղղությամբ, երբ որ արդեն ավարտում ենք, լրիվ ուրիշ մասնագիտության համար էի պարապում, ֆիզիկա, մաթեմատիկա, որն ի դեպ նույնպես օգնեց կյանքի մյուս ճանապարհներն անցնելու, իմ հայրն ընտրել մասնագիտությունը, իմանալով, որ նոր մասնագիտություն, նոր հենց առաջին շրջանավարտը մեր տարի ընդունվածներն են եղել, գյուղատնտեսական հումքի եւ պարենամթերքի ստանդարտացում, փորձաքննություն եւ սերտիֆիկացում։ Հայրս ընտրեց եւ շնորհակալ եմ ընտրության համար, որը թե օվկիանոսից այս կողմ, թե Հայաստանում կարող եմ ասել իմ մեծ ձեռքբերումներից էր։
Այո, ըստ էության ամբողջ կյանքի համար է սա, չէ՞, նաև ընտանիքում սա հրաշալի մի բան է, երբ կինը այս մասնագիտությունն ունի եւ այսքան պրոֆեսիոնալ տիրապետում է նաև։ Այո, գիտեք, հիմա շատ տարբեր է այստեղի սննդամթերքի մակնշումը, համային հատկանիշները բավականին տարբեր են ու Հայաստանում երբ որ ցանկացած մթերք ես վերցնում եի ձեռքս, գիտեի, որ երկրի արտադրանք է, ինչ բաղադրություն ունի, ինչը կարելի է օգտվել, ինչը չէ, բայց այստեղ որոշ չափով դժվարանում եմ, բայց ուսումնասիրությունը երբեք չի դադարում։ Այո։ Նույնիսկ ծրագիր կա, որ ինձ օգնում է, թե ինչ բաղադրությամբ մթերք գնեմ։ Երբեք չեմ դադարի, ինձ թվում է, քանի որ իմ առաջիկա ծրագրերում հենց իմ մասնագիտությամբ, որպես սննդամթերքի փորձագետ, պլանավորում եմ, որ անպայման պետք է այստեղ աշխատեմ այդ մասնագիտությամբ։ Այո։ Մարինե, կանայք կան, որ եթե պլանավորում են, նշանակում է անպայման այսպես հստակ, հաստատուն այդ քայլերով պիտի գնան դեպի իրենց երազանքը։ Համարում եք ձեզ այս առումով հենց այս խմբին պատկանող, դուք սիրում եք երազանքներ ունենալ ու ճանապարհներ գծել դեպի այդ երազանքները հասնելու։ Լիլի ջան, ուրեմն ասեմ, ինձ ճանաչողները կիմանան, որ բնավորությամբ շատ հանգիստ, համեստ, չմբոստացող, շատ այսպեսի հարթ հանդարտ բնավորություն եմ Հայաստանում ունեցել։ Ահա։ Այստեղ օվկիանոսից այն կողմ Հայաստանից հեռու չեմ կարող ասեմ ինչ էներգիա, ինչ ուժ, ինչ որ մի բան, կարող եմ ասել, այստեղ բացահայտեցի նոր Մարին է։ Երևի Հայաստանում հայրենի հողը, ծնողների ներկայությունն իմ կյանքում, որ միշտ կողքիս են, հիմա մի քիչ հեռու ենք, առիթ չի եղել, որ իմ ուժերը առավել փորձեմ, իսկ այստեղ, երբ որ տեղափոխվեցինք 2 տարի, 2 ամիս առաջ տեղափոխվել ենք, ես փորձեցի ինչ-որ քայլեր անել ու այս քայլերում անընդհատ տեսնում եմ, որ գալիս է մի պահ, երբ նույնիսկ ես ինքս զարմանում եմ, որ ես կարողանում էի դա, բայց ինչի չեմ արել։ Երբեմն գալիս էր մի պահ, կանգնում էի Գլենդել քաղաքի փողոցներով այսպես քայլելով ինքնավստահ, որ ես այս բաններ եմ արել։ Իրականում կնոջ համար շատ կարևոր է իր մեջ եղած այդ ռեսուրսը բացահայտել, այնքան դուք այսպես պատկերավոր ու սիրուն ներկայացրեցիք դա, փաստորեն ձեր աշխատելու այստեղ Հայաստանում աշխատելու տարիներին հենց այդ ընթացքում ամուսնացել եք եւ ձեր բալիկին եք, արդեն բալիկին ունեցել եք, Աստված պահի, ձեր տղան հիմա արդեն 12 տարեկան է։ Այո, տղա շուտով կդառնա 12 տարեկան։ Սովորեցի, հենց մնացի նույն համալսարանում որպես լաբորանտ, ընթացքում ամուսնացել եմ, 2 տարի հետո վերադարձել եմ աշխատանքի, այդ սերը աշխատանքի հանդեպ եւ կոլեկտիվը, որտեղ որ ես աշխատել եմ, ունեցել եմ հիանալի կոլեկտիվ, որ մինչեւ հիմա կապ ունեմ բոլորի հետ, մեծ մասի հետ գրեթե ամեն օր շփվում եմ։ Այդ սերը աշխատանքի հանդեպ ու կոլեկտիվում աշխատելու ցանկությունը ինձ մինչև տղայիս 2 տարեկան դառնալը ինձ հետ տարավ աշխատանքի։ Գիտեմ, որ բավական երկար ժամանակ ընտանիքի վերամիավորման այս ծրագրով պիտի մեկնեիք Միացյալ Նահանգներ, բայց մեկնել եք, ինչպես նշեցիք, 2 տարի առաջ, 2022-ի դեկտեմբերին։ Ես ինչքան հասկանում եմ, դուք ձեր մասնագիտացում կա, որ արդեն այստեղ սովորել եք այնտեղ աշխատելու համար։ Այո, Լիլիթ ջան, մեր նահանգներ տեղափոխվելը դեռ վաղուց էր որոշված։ Մենք միացանք ամուսնուս ընտանիքին 11 տարի հետո Հայաստանում, որ պլանավորում էի նահանգներում ինչ կաշխատեմ, ինչ կանեմ։ Ահա։ Իմ բնավորության համաձայն փորձեցի մի մասնագիտություն ընտրել, որը շատ սիրելով իհարկե նոր մասնագիտություն է Հայաստանում թավջիջների լիցքը։ Ահա, արհեստական երկարացումը, ինձ փորձեցի այդ ոլորտում, սկզբից մի փոքր դժվար էր ստացվում, բայց այսպես դանդաղ, քայլ, ես հասա այն կետին, որի մոտ արդեն լավ էր ստացվում։
Հայաստանում վերապատրաստումներ թաքնիչի լիցքի, փնտրտուքների մեջ անընդհատ, այն ժամանակ չէի գնահատում, այդ համարում էի, որ հոբի է իմ համար, սիրելով եմ անում, բայց այստեղ առաջին քայլերը հենց սկսեցի թաքնիչների լիցքից։ Մարինե, մեր հանդիպում, այսինքն այսպես հեռախոսային նաև զրույցներից ձեր այցելուների հետ, երբ ձեր մասին խոսում էին, նշում էին, որ շատ հետաքրքիր ու կարևոր առանձնահատկություն ունի, միշտ սիրում է աշխատել թաքնիչների լիցքի դեպքում չափի մեջ եւ ընդգծել հայացքը։ Այո, երբեմն լինում է, երբ հաճախորդը նկար է ցույց տալիս, ես նայելով աչքին, ասում եմ, արի միասին քննարկենք, մի քիչ փոխենք։ Երբեմն լինում է, հա, չեմ ուզում ասել, բայց շատ լիցքեր չեմ սիրում անեմ, շատ խիտ, երբեմն լինում է, որ տեսնում ենք ամբողջ աչքը կորել է թաքնիչների մեջ։ Այս դեպքում պետք է ընդգծել գեղեցկությունը, ոչ թե շեշտը դնել սև երկար թաքնիչների վրա, այլ ընդգծել գեղեցկությունը։ Ընդամենը մի փոքր ցտկում, մի փոքր աշխատանք ու ավելի ընդգծված հայացք ունենալու։ Նայելով աչքին, պետք է նախ հասկանալ, ինչ կսազի այդ աչքին, որ հատվածի վրա շեշտը դնել։ Երբեմն լինում է առաջնային հատվածի, երբեմն պետք է աշխատենք ստկում անել վերջի հատվածի վրա։ Երբ որ գործս ավարտում եմ, աշխատանքս ավարտում եմ, նախ այդ ընթացքում քիչ է լինում շփումը, թաքնիչների լիցքի ժամանակ քիչ եմ շփվում հաճախորդի հետ, բայց երբեմն լինում են խոսակցություններ, մեր զրույցները, հասկանում ես ինչ կարելի է ստանալ, որպեսզի իրան ավելի շատ սազի, ավելի գոհ լինի, ինչ է բնավորությանը կսազել։ Այս մարդու արտաքին տեսքին ինչ ավելի թափեմ գեղեցկացնել, բայց շեշտադրումը որտեղ դնենք։ Փառք Աստծո, այսքան ժամանակ չեմ ունեցել այնպիսի հաճախորդներ, որոնք որ դժգոհ են։ Այո։ Հիմա աշխատում եմ նաև օտարազգերի հետ, իրանց արձագանքը ավելի բուռն է։ Մենք հայերս ավելի զուսպ ենք, երբ որ տեսնում եմ օտար կանայք ինչ արձագանք են տալիս, հասկանում եմ, որ ես հասել եմ մի կետի, որտեղ որ աշխատանքս գնահատված է։ Ասում են, եթե կինը իր արտաքինից գոհ է, պատրաստ է աշխարհը նվաճել, համաձայն եք այս արտահայտության հետ։ Ոչ միայն արտաքինը, նաև ներքին աշխարհը, բայց երբեմն արտաքին գեղեցկությունը, ինչ որ փոքրիկ շտկումները բերում են նաև ներքին աշխարհի փոփոխությանը։ Պաստորեն, դուք նաև դեմքի խնամքի հետ կապված այս հմտությունները Հայաստանում սովորել եք, բայց Կալիֆոռնիայում արդեն հիմա լիցենզավորված էսթետ կոսմետոլոգի մասնագիտություն ունեք։ Այս որակավորման համար աշխատել եք, դասընթացներ, ունեք հանձնել եք քննություն եւ ստացել եք այս լիցենզիան։ Այո, որ Կալիֆոռնիայում առանց լիցենզիայի չեն թույլատրում աշխատել, եթե թույլտվություն պետք է ունենաս, որ կարողանաս գեղեցկության սրաներում աշխատել։ Հայաստանում սկսել եմ առաջին քայլերը, թաքնիչների սերը երևի քիչ դեպի մաշկ, դեպի խնամք, հասկանալով, որ տարիքի հետ պետք է նաև մաշկը խնամել, պետք է ուսադրություն դարձնել, նախ ասեմ, երբեք իմ մտքով չի անցել, որ կգա մի կետ, որտեղ որ ես կսկսեմ նոր մասնագիտություն։ Թաքնիչներից հետո որոշեցի, որ պետք է սովորեմ կոսմետոլոգիա, էսթետ կոսմետոլոգիա, սկսեցի առաջին քայլերս Հայաստանում Kinlab Esthetician Clinic-ից, որտեղ որ Նայրա Սերյանյանին շատ շնորհակալ եմ, որպես բժիշկ, որպես մասնագետ, շատ լուրջ մոտեցավ ու երբ որ ես նույնիսկ պատկերացնելով ինչ եմ ուզում, ես առաջին ասեցի, որ ես ուզում եմ ասեղների հետ աշխատեմ, ներարկումներ անեմ, միանգամից արգելեց, քանի որ ես չունեի
բուժքրեի մասնագիտություն, սկսեցինք էսթետիկայից, էսթետ կոսմետոլոգիայից, սովորելուց հետո վերապատրաստում անցա Գյումրի Մեդեսի բժշկական կենտրոնում, էլի փորձելով զուգահեռ սովորել, վերջին տարիներում ոնց որ իմոտ լավ է ստացվում այդ սովորելը։ Մեդեսի բժշկական կենտրոնից հետո իմ գուրուհու ուղղորդությամբ շարունակեցի օնլայն վերապատրաստումները Իսպանիայում հենց իր կլինիկայում, որտեղ ավելի խորը ուսումնասիրելով էսթետ կոսմետոլոգիան, ապարատային կոսմետոլոգիան, նորամուծությունները, ավելի հետաքրքրություններ մյուս սարքավորումների հանդեպ ու այսպես մինչև Ամերիկա գալս Իսպանիայում էլ վերապատրաստվեցի, քանի որ իմ դիպլոմներն ու սերտիֆիկատները այդտեղ լավեր չէին, ես փորձեցի նորից սովորել։ Եվ ուսումնասիրելով այստեղի ոլորտը, թե ինչ որտեղից կարելի է սկսել, էսթետ կոսմետոլոգիայի ինչ ուղղություններով պետք է քննություն հանձնեմ, թարգմանչի օգնությամբ ես հանձնեցի քննություն լիցենզիան ձեռք բերելու համար եւ առաջի քննությունից ես ստացա այդ լիցենզիայի հնարավորությունը։ Քանի որ շատ էի խորացել էսթետ կոսմետոլոգիայի մեջ, ճիշտ է, ես բժիշկ չեմ մասնագիտությամբ, բայց երբ որ հաճախորդների մեջ լինում են երիտասարդ տղաներ, աղջիկներ, որոնք ինձ դիմում են հարցով ակնեի վերաբերյալ։ Այստեղ պետք է մասնագետը ճիշտ ուղղություն, ճիշտ ուղղորդում տա, որ 15-16 տարեկան տղաներ, աղջիկներ, երիտասարդներ, որպեսզի կարողանան ճիշտ ուղին ընտրել, չտարապեն այդ ակնեի համար, գիտենք ինչքան խորը բուժումը պետք ակնեն վերացնելու համար։ Սիրելի հետևորդներ, ես ուզում եմ հիշեցնել, մենք զրուցում ենք Կալիֆոռնիայի լիցենզավորված էսթետ կոսմետոլոգ Մարինե Հակոբյանի հետ։ Գիտեք, մաշկը, մաշկի հետ կապված բոլոր խնդիրներին այսպես ճշգրիտ կետից մոտենալու դեպքում կարող է իրականում արդյունքները շատ ավելի մեծ լինեն, բարձր լինեն եւ միևնույն ժամանակ շատ ավելի արագ, երբ հասկանում է մասնագետը, որտեղից է պետք սկսել։ Հեռախոսահամարը դուք տեսնում եք, ցավոք Հայաստանից ոչ, բայց օվկիանոսից այն կողմ այս հասցեում այս հեռախոսահամարով կարելի է գտնել եւ եթե մաշկի հետ կապված ինչ-որ խնդիրներ ունեք, որոնք ուղղակի ձեզ ստիպում են առավոտյան այնքան էլ լավ տրամադրությամբ չսկսել օրը, ուրեմն վստահ եղեք, որ սա այն հեռախոսահամարն է, որը ձեզ հնարավորություն պիտի տա հասկանալու, որ աշխարհում անհնարին ոչինչ չկա։ FreeSoft ստերիլ աղաջրային լուծույթ նախատեսված է ամբողջ ընտանիքի համար սկսած նորածնային տարիքից։ FreeSoft կաթիլները լայնորեն կիրառվում են քթի եւ աչքերի ամենօրյա հիգիենիկ լվացումների համար։ Մարինե, ձեր թույլտվությամբ ես ուզում եմ մի մասնագիտական այդ հատվածին անդրադառնալ։ Մաշկի հետ կապված ինչ խնդիր պիտի լինի, որ դիմեն հենց Մարինե Հակոբյանին։ Հիմնականում խորը մաքրում եմ անում, երբ որ հաճախորդը գալիս է, նայելով մաշկի տեսակին, նախ ընտրում եմ ինչ միջոցներ պետք է օգտագործվի, ինչ տիպի մաշկ ունի, որ միջոցները պետք է օգտագործվեն, որպեսզի արդյունք ստանանք։ Եթե պետք է մաշկաբանը հսկի նայի, երբեք ես ինքնուրույն չեմ անում ինչ-որ միջամտություններ։ Ցանավորումից հասկանում եմ ակնեի խնդիրը, հորմոնալ խնդիրներից է առաջացել, սննդային խնդիրներից է առաջացել։ Շնորհակալություն իմ բոլոր մասնագետներին, ովքեր որ ինձ տվել են այդ գիտելիքները, որի արդյունքում ես կարողանում եմ ճիշտ կողմնորոշվել։ Նաև ինձ մեծ ձեռքբերում եղավ մեր հայ ազգի ներկայացուցիչներից մեկը Բելգիայում, ինքը կլինիկա ունի, սկսեցի հետաքրքրվել ինչ տեսակի սարքավորումներ ունի, ինչի մեջ է խորացած ու երբ որ հասկացա այն ինչ որ ես ուզում եմ, ոնց որ գտել եմ, այս էլ մի քայլ, որ կարողանում ես այսպես հստակ
քայլ, փոքր, բայց հստակ քայլերով առաջ գնալ, որոշել եմ, որ պետք է խորանամ ակնեի մեջ, ակնեից մնացած հետքերի մեջ, ինչպես պետք է բուժել, ինչ մոտեցում անել, որտեղ այսօր կարող եմ ասել համարվում է դարի մաշկային առաջին հիվանդությունը, երբեմն լինում է, որ էսթետ կոսմետոլոգների ոչ ճիշտ ուղղորդությամբ ինքնագլուխ գործողությունների արդյունքում ունենում ենք ավելի վատ արդյունք, քան սպասում են։ Երբ որ հաճախորդը մոտենում է, ինքը մոտենում է այն հույսով, որ քո սենյակից պետք է դուրս գա որոշակի դրական արդյունքով։ Գնալուց հետո, երբ որ զանգը ստանում ես, որ վայ, գիտեք, բավականին փոփոխություն կա, կամ շնորհակալ եմ ձեզ, որ ինձ ճիշտ ուղղորդեցիք դիմել մաշկաբանի։ Երբեմն իմ մասնագիտությունը այստեղ էլի եմ նշում որպես սննդի փորձագետ, երբեմն խորհուրդ եմ տալիս ակտիվ ակնեի դեպքում զերծ մնալ կաթնամթերքից, որը կարող է ակնեն ակտիվացնել ընդեղենից, միշտ երիտասարդներին, դեռահասներին իմ խորհուրդը, երբ որ ծնողների ուղեկցությամբ մոտենում են առաջին խնդրանքս, որ արագ սնունդից զերծ մնացեք, գազավորված սնունդից զերծ մնացեք, քանի որ ունենք հորմոնային այնպիսի բալանս հիմա, որ կարող են ցանավորումը ակտիվանալ եւ կնպաստենք այս չարաշահումներով ակնեի ավելի ակտիվացմանը։ Կարելի ասել, որ մաշկային այդ տարբեր խնդիրները հատկապես ակնեն, բայց շատ խնդիրներ իրականում կապ ունեն հենց այս արագ սննդի հետ կամ դրանց ազդեցությամբ ավելի ագրեսիվ են դառնում։ Իհարկե, սնունդը միանշանակ այն ինչ որ տալիս ենք մեր օրգանիզմը արտահայտում է նույն մեր օրգանիզմում եղած խնդիրները մեր դեմքին, մաշկին արտահայտվում են, այսինքն որտեղ որ ունենք խնդիր, մեզ ասում է, որ գիտեք, այստեղ ունենք մի խնդիր, որ պետք է հետևենք։ Լինում են կանայք, որ օրվա մեջ խոնավեցում չեն անում, որը պարտադիր է։ Նահանգներում շատ պարտադրված պետք է ասեմ բոլորին, որ օգտագործեն արևապաշտպան, քանի որ Հայաստանի արևն ուրիշ է, այստեղին ուրիշ է։ Առաջանում են պիգմենտացիաներ։ Պետք է հասկանա մասնագետը, պիգմենտացիա արևից առաջացած, ծննդաբերությունից առաջացած հետքերը, որը երբեմն շփոթվում է պիգմենտացիայի հետ։ Ինչ ճիշտ մոտեցում պետք է ինչ պրոդուկտ պետք է օգտագործել, որպեսզի արդյունքի հասնես։ Դուք մաքրման մի քանի տարբերակներ եք, առաջարկում պիլինգների եւ այլն։ Խորը մաքրում դեմքի, դուք ինքներդ եք որոշում, թե որ տարբերակն է եւ կա արդյոք որոշակի ուղղություն, որը որ պրոցեդուրա, որը որ դուք շատ սիրում եք եւ գրեթե բոլոր տիպի մաշկերի համար համարում եք շատ արագ ու էֆեկտիվ։ Ինքս եմ ընտրում, ամեն մի հաճախորդի մոտեցումը տարբեր է, իսկապես մաշկերը շատ տարբեր են, ինքս եմ ընտրում, որ պրոցեդուրայի արդյունքում ինչ պետք է անել, բացի քիմիական պիլինգներից, որոնք որ սեզոնային են, առավել ևս այստեղ, արևի այսքան շատ արև լինելով, ես երբեք գարնանն եմ անում քիմիական պիլինգները եւ անում եմ աշնանը, երբեք ամառվա շոգ օրերին արևին ու միշտ ասում եմ, եթե նույնիսկ ցուցում կա ձեզ, որ պետք է անել քիմիական պիլինգ, ձեզ խնդրում եմ ձեր այդ պիգմենտացիան մի ակտիվացրեք, քանի որ մաշկը բարակացնելով քիմիական պիլինգների միջոցով ճառագայթները ավելի արագ են վերցնում, պիգմենտացիան ավելի շատանում է, բայց ունենք քիմիական պիլինգներ, տեսակներ պիլինգի, որոնք որ սեզոնային չեն, այսինքն կարող ենք տարվա բոլոր եղանակներին օգտագործել։ Նայում եմ ըստ մաշկի տեսակի, առաջնային ինչ պետք է անել։ Նախ խորը մաքրումը, որ պարտադիր անում եմ, հետո նոր մնացած պրոդուկտ օգտագործում եմ, եթե խորը մաքրում չանեմ, իմ մյուս դիմակները, գործողությունների արդյունքը այդքան չեմ զգա։ Այո, փաստորեն ես գիտեմ, որ շատ օգտագործում եք նաև եւ այդտեղ հիմա աշխարհում է, այսինքն այսպես արագ ու ավելի մաշկի առանցքականության համար այդ հիդրոֆեյշլ ասված բավական էֆեկտիվ։ Ինչ է
է սա անում եւ այս սեզոնին հարմար է թե ոչ, Մարինե։ Այո, hydrofacial-ը չունի կոնկրետ ժամանակահատված, որ պետք է իրականացնենք, ուրեմն ինչ է անում իր նպատակը։ Վակուումի եւ ջրի միջոցով հեռացնում է ծակոտիներում, այսպես ավելի պարզ բառերով ասեմ, որպեսզի հասկանալի լինի, մաշկի առաջին այդ շերտը, որ աղտոտված է։ Հենց այո, hydrofacial-ի գլխավոր նպատակը դա է։ Hydrofacial-ից հետո պետք է անպայման օգտագործել այնպիսի մաշկին համապատասխան այնպիսի նյութեր, այսինքն երբ որ արդեն մաշկի առաջի շերտը հեռացված է, մաշկը պատրաստ է ընդունել մասկաները, որպեսզի ավելի լավ արդյունք ունենան, մի քանի գործողություններից հետո վերջում փակում ենք մաշկի ծակոտիները։ Այսինքն այս հետևողական եւ այս բոլոր պրոցեդուրաների ճիշտ գրագետ մեկը մյուսին այս հաջորդականությունը ապահովելը ըստ էության հենց հիմքն է խնամված մաշկի, հա, կարելի է այսպես ձևակերպել, Մարինե։ Լիլի ջան, տեսեք, ես միշտ իմ հաճախորդներին ինչ եմ ասում։ Մանավանդ երբ որ գալիս է վերջի պահը, երբ մասաժով մի 10-15 րոպե, այդ վերջին փուլը իրանք ռելաքս են լինում, այսպես լավ հաճույք է, ես ասում եմ, հիմա ունենք արդյունք, բայց այս արդյունքը պահելու համար դուք այստեղ ստացաք 30%, ձեր 100%-ից 30%-ը այս սենյակում ստացաք։ Որպեսզի այն պահպանվի, անպայման պետք է հետևել առավոտյան կանոններին, երեկոյան կանոններին։ Պետք է միշտ լվացվել, խնամքը օգտագործել, SPF-ը, այսինքն արևապաշտպանները օգտագործել։ Մաշկը ցանկացած տարիքում պետք է անպայման խոնավեցնել։ Բոլորս էլ գիտենք, որ 25-ից բարձր տարիքում կոլագենը մեր մաշկից նվազում է։ Հիալուրոնաթթվի կոլագենի պակասը բերում են արդեն մաշկի թուլություն չասեմ, բայց առաջին նշաններին, որտեղ որ ազդակ, որ պետք է ուշադրություն դարձնել։ Առաջինը սնունդը, միշտ ասել եմ, ինչքան մաքուր սնունդ ենք օգտագործում, այնքան մեր մաշկը մեզ շնորհակալություն է հայտնում։ Ես գիտեմ, որ նաև գլխամաշկի խնամքի հետ կապված դուք այսպես, չգիտեմ, դասընթաց թե ինչ, բայց ես գիտեմ, որ գլխամաշկի հետ կապված նաև վերականգնողական այս պրոցեդուրաները իրականացնում եք։ Այո, Լիլի ջան, ուրեմն աշխատում եմ Գլենդելում եւ Գլենդելին մոտ Տահանգաքաղաքում։ Ահա։ Իմացանք, որ նոր պրոցեդուրա կա, որը կոչվում է Japanese Head Spa, գլխամաշկի խնամքը։ Որոշեցինք, որ մենք պետք է այդ գործողությունը անենք սրահում։ Ահա։ Էլի դասընթացներ ու ես սկսեցի աշխատել ինձ փորձել այս ոլորտում։ Սա ավելի շատ կարող եմ ասել ռելաքս պրոցեդուրա է, ավելի շատ հանգստանում են, ճիշտ է, գլխամաշկի այդ առաջին շերտը, երբ որ դուրս է գալիս, երբեմն լինում է, ասում են թեթևություն ենք զգում, ոնց է դեմքի առաջի շերտը դուրս է գալիս, մաշկը շնչում են, նույնը գլխամաշկին է, երբ որ այդ գլխամաշկի առաջի շերտը դուրս է գալիս, այսպես ասած գլխամաշկը շնչում է։ Շատ լավ, Մարինե, փաստորեն դեմքի հետ կապված խորը մաքրում, պիլինգներ, ես գիտեմ, որ նաև հիմա շատ տարածված, հա, այդ միկրոնիդլինգ ասվածը, դերմաբրազիա, այսինքն RF lifting, այս բոլորը երիտասարդացնող նաև պրոցեդուրաներ են, այս միասին համակցում եք, դուք ինքներդ որոշում եք, որը պետք է, երբ պետք է անել։ Այո, ինքս որոշում եմ, որ մաշկին ինչ պետք է անել, բայց մայկրոնիդլինգը ինքը մեկ անգամով արդյունք չենք ստանա, միշտ ասում եմ, եթե պետք է ակնեից մնացած հետքերի համար ավելի հաճախ եմ գրաֆիկը կազմում, եթե ունենք մանր կնճիռների վերացման խնդիր, այս հաճախականությունը ավելի երկար է ուշ կանչում։
Microneedling-ը ինքը մեկ անգամով ուղղակի սովորական մաշկի կարելի է անել, որը որ խնդիր չունի, բայց խնդիր ունեցող մաշկերին, եթե պետք է կոլագենը արտադրվի, պարտադիր 20-22-րդ օրը մեկ ցուցում կա, որ նույն պրոցեդուրան շարունակվի։ Մաշկը մենք վնասում ենք, բացի դա օգտագործում ենք շիճուկներ, մեզոկոկտեյլներ, որոնք որ ըստ մաշկի խնդրի տեսակի, եթե ունենք օրինակ լայնացած ծակոտիներ, օգտագործում ենք լայնացած ծակոտիներին ցուցված շիճուկները, մեզոկոկտեյլները, բայց եթե ունենք խնդիր, որտեղ պետք է վերացնենք մանր կնճիռները, նոր առաջացող կնճիռները, որտեղ microneedling-ով շատ խորը կնճիռները դժվար է վերացնել, այս դեպքում օգտագործում ենք մանր կնճիռների համար մեզոկոկտեյլները, որոնք որ ըստ էլի պետք է ուշադիր լինել մաշկի տեսակը, ինչ խորության վրա պետք է աշխատել, ինչ հաճախականությամբ պետք է աշխատել, որպեսզի ճիշտ արդյունք ստանանք։ Այո։ Հրաշալի է, փաստորեն Մարինե, այ 2 տարի արդեն այնտեղ եք եւ դուք հասցրել եք ունենալ այցելուներ, ովքեր արդեն վստահում են ձեզ, դուք եք կազմում գրաֆիկը, երբ պետք է իրենք գան այցելության, հա, այսինքն իրենց մաշկի հետ կապված այս դժվար գործը թողել են ձեր ուսերին։ Սա նաեւ բնավորության փոխվստահության ձեզ վստահում են։ Այո, կա փոխվստահությունը, ունեմ հաճախորդներ, որ մենք էլ որպես հաճախորդներ չենք շփվում, որպես ընկերուհիներ, մտերմացել ենք, երբեմն հանդիպումներ ենք կազմակերպում ու այստեղ մի փոքր այդ ընտանիքից հեռու լինելը լրացնում են հաճախորդներից վերածված ընկերուհիներ, այդ բացը լրացնում ենք։ Շատ լավ։ Մարինե, դուք այսպես սիրով ոգևորությամբ խոսում եք ձեր աշխատանքի մասին։ Ես շատ ուրախ եմ, որ դուք այդպիսի ծրագիր ունեք, նաև ձեր առաջին մասնագիտությունը նորից վերականգնել եւ այս ուղղությամբ խորանալ որպես սննդի փորձագետ։ Ինչպես եք կազմակերպում ժամանակը։ Դուք նշեցիք, որ ամեն դեպքում նահանգները իրականում հնարավորությունների մեծ էներգիա նաև ստանալու, քո էներգիան բացահայտելու երկիր է, բայց նաև այդ արագության մեջ դժվար է կարողանալ պլանավորել։ Ունեք ինչ-որ մեթոդ ժամանակի պլանավորման եւ հանգստի։ Երբեմն լինում է, չեմ համոզվում հանգստանալ, երբեմն լինում է ունենում եմ այդ հանգստի ժամանակը, բայց եթե հանգստի ժամանակ ունեմ, տղայիս եմ տրամադրում ընտանիքիս ժամանակը այդ հանգստի։ Միակ ծրագիրս այս պահին, որ ունեմ, լեզվին շատ լավ տիրապետելն է։ Ասում են, որ կանայք միշտ այս պահին մոտիվացիայի պակաս ունենում են։ Միշտ իրենց թվում է, որ դժվար է ծրագրեր կազմել, ինչ-որ ուղղությամբ գնալ, կամ գուցե չեն հաջողի, իրենք, չգիտեմ, չունեն համապատասխան գիտելիքներ, գուցե նաև արդեն իրենց համար ուշ է։ Այ ձեր փորձը եւ այս տարիների ընթացքում, հա, այդ բացահայտումները, որ արել եք հենց ինքներդ ձեզ համար եւ նաեւ կանանց, ում հետ առիթ եք ունենում շփվելու, ինչ կասեք այսպիսի մարդկանց։ Կասեմ, երբեք ինչ-որ մի բան սկսելու համար ուշ չի, որ տարիքում էլ ինչ սկսենք, ուրեմն պետք է համարենք, որ դրա ժամանակը հենց այդ պահն է, որոշելու, սկսելու։ Չափսոսանք, որ ինչ-որ բանի համար ուշ է։ Միգուցե ինչ-որ շրջան բաց թողում ենք արել, բայց այդ բացը լրացնելը դժվարությամբ, բայց կկարողանանք լրացնել։ Շատ շնորհակալ եմ, Մարինե, ինձ իրականում շատ հաճելի էր։ Ես ուզում եմ, որպեսզի ձեր բոլոր այդ շատ պլանները, որոնք, ինչպես նշեցիք, փոքր, բայց հստակ քայլերով յուրաքանչյուր ուղղությամբ դուք տանում եք, իսկապես հաջող են։ Պատահական չի, դուք նշեցիք, որ երբ գալիս են այդ պրոցեդուրայից հետո այդ մերսումների ժամանակ քնում են, որովհետև ձեր էներգիան եւ շատ դրական է եւ շատ ուժեղ։ Ես ուզում եմ, որպեսզի շատ-շատերը հնարավորություն ունենան իրականում այդ խնդիրները իրենց մաշկի հետ կապված լուծել եւ մյուս կողմից ձեր ծրագրերը բոլոր ուղղություններով իրականանան։ Շնորհակալ եմ մաղթանքների համար, Լիլիթ ջան, եւս մեկ անգամ շնորհավորենք մեր հայ կանանց, ամենակարևորը ցանկանանք առողջություն
եւ ով ինչ ծրագիր նպատակ ունի, հոգու խորքում պահված են ամենաթափուն երազանքները, ուզում որ բոլոր կանայք իրականացնեն ու հասկանան այդ կանացի երջանկությունը, կանացի էներգիան, դրական արդյունքները։ Այսպես հրաշալի ու պրոֆեսիոնալ կնոջ հետ էինք այսօր զրուցում, ով շատ հանդարտ, շատ բաց ու անկեղծ իր անցած ճանապարհի դժվարությունների, ինչ որ առումով վախերի ու դրա հաղթահարման մեխանիզմների մասին շատ բաց խոսեց։ Գիտեք, կարելի է խոսել մասնագիտականի մասին, այն մեծ հաղթանակները, որ այս տարիների ընթացքում գրանցել է, մենք նույնիսկ 1-2 կադրով տեսնելու դեպքում ամեն ինչ պարզ է դառնում, բայց կարելի է խոսել նաև այդ ճանապարհի մասին, ինչ այսօր ավելի շատ դրա վրա շեշտադրում արեց Մարինե Հակոբյանը։ Եվ սա մեծ հնարավորություն է, որ ոչ միայն Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, Գլենդելում, Թահանգայում այն այցելուները, ովքեր հնարավորություն ունեն գնալ եւ իրենց մաշկի հետ կապված խնդիրները լուծեն պրոֆեսիոնալի մոտ, ոչ միայն նրանք զրույցի մեջ կարևոր կետեր գտնեն, այլ առհասարակ բոլորը կանայք, հայ կանայք աշխարհի որևէ անկյունում, նաև Հայաստանում հասկանան, որ երազանքներ ունենալ միշտ կարելի է, որովհետև կան հստակ ծրագրված քայլեր, որոնք որ ձեզ համար այս երազանքներն իրականություն պիտի դարձնեն։ Մենք զրուցում էինք Կալիֆոռնիայի լիցենզավորված էսթետ կոսմետոլոգ Մարինե Հակոբյանի հետ։ Հեռախոսահամարը դուք տեսնում եք պարբերաբար այցելության համար օվկիանոսից այն կողմ գտնվող մեր հայրենակիցների եւ ոչ միայն իհարկե հայրենակիցների որևէ խնդիր չէ, կարելի է զանգահարել, վայելել եւ գրագետ պրոցեդուրաները եւ իհարկե կախարդական մատները Մարինե Հակոբյանի մերսումները իրականում, իսկ բոլոր մյուսները ուղղակի պետք է այս պահից սկսած կանանց միամսյակի բոլոր օրերի մեջ իսկապես տեսնել այդ հստակ ծրագիրը, որոշում կայացնենք, որ մեզ համար այլևս անհնարին ոչինչ չի լինելու եւ վստահ լինենք, որ այս պահին կայացված որոշումներն անպայման իրականություն են դառնում։ Այս պահին ես ուզում եմ ձեզ հրաժեշտ տալ եւ ուզում եմ, որպեսզի մենք յուրաքանչյուր դեպքում իմանանք, որ խնդրի լուծումը որ մասնագետին պիտի վստահենք եւ ինչպես գտնենք պրոֆեսիոնալի, ով իր տեսակով կարող է նաեւ մոտիվացնել։ Շնորհակալ եմ, որ հետեւում եք մեզ։ Նովոթեին ուլտրա, աչքի խոնավեցնող եւ հանգստացնող կաթիլներ, չի պարունակում վնասակար կոնսերվանտներ, առկա է բոլոր դեղատներում։